Բարև ձեզ։ Ուրեմն անցյալ անգամ մենք սովորեցինք օբյեկտների մասին, որոնք որ տեսանք, որ բավականին նման են array-ներին, ուղղակի քանզ թե ուրեմն index-ներ օգտագործենք որպես բանալի, այսպես ասած թվեր, այլ մենք օգտագործում ենք տեքստեր որպես բանալի, հա? Եկեք վերհիշենք դա ոնց է արվում, ուրեմն ստեղծում ենք մի հատ բավական մեջը դնում ենք մի հատ դադարք object, այդ օբյեկտի, ուրեմն, չգիտեմ, high բանալին վերագրում ենք ինչ-որ մի արժեքին, ասենք թե 38, հետո ապագայում ուրեմն կարող ենք ասենք հիմա այս բանալի արժեքը հետ վերադարձրու և սա փաստորեն կվերադարձնի մեզ 38, և այսպես ամենը աշխատում է շատ պարզ, այսինքն ինչ է ստացվում, որ օբյեկտը իր մեջ պահում է զույգեր, հա, ասում է այս բանալին, այս արժեքն է, հետո ապագայում տալիս ենք իրեն բանալին և նա վերադարձնում է այդ արժեքը, Okay, այս շատ հասկացանք։ Հիմա, հենց այն պահից, երբ որ մենք այս օբյեկտը ստեղծում ենք, նույն ձևի ոնց որ մենք array-ը, երբ որ ստեղծում ենք, կարող ենք հենց ամենասկզբից միանգամից իր մեջ դնենք ինչ-որ արժեքներ, նույնպես մենք կարող ենք արժեքները ամիջապես դնենք այս օբյեկտի մեջ։ Այսինքն, ես ստեղ կարող եմ ասեմ, չգիտեմ, age-ը, տարիքը, թող լինի, ասենք թե 17, name-ը, անունը, թող լինի, չգիտեմ, Ruben, կարևոր չի։ Եվ այլն, եւ այլն, հետո ապագայում, եթե ասեմ x age, սա ուրեմն, սա կվերադասնի 17, եթե ասեմ name, կվերադասնի Ruben, հետո եթե ասենք name-ը փոխեմ, դարձնեմ Հակոբ, այս տողից հետո, այսինքն ստեղ x-ի name բանալին կվերադասնի Ruben, բայց այս տողից հետո, քանի որ մենք փոխեցինք անունը, հիմա մենք եթե կարդանք սա, ինքը մեզ, եկեք alert անենք, կվերադարձնի Հակոբ, նայեք ստեղ, ահա, Հակոբ, օքե, հուսով դա շատ պարզ է, հիմա, նայեք, եթե մեր բանալին համընկվում է բոլոր օրենքներին, որոնք մենք ունենք փոփոխական ստեղծելուց, մենք կարող ենք սա հայտարարենք առանց շակերտների, օքե, այսինքն, ինչ նկատի ունեմ, նայեք, մի հատ մոռանանք օբյեկտի մասին, մի վարկյան, եթե հիշում ենք, մենք որ ստեղծում ենք փոփոխական, տալիս ենք իրեն անուն, չէ, ասենք թե x, չէ, այս օքեյ է, սա նշանակում է ստեղծեցի փոփոխական, ում անունը x է, հիմա եկեք ասենք առաջին անուն, չէ, first name, Սենց բան մենք չենք կարող անենք, ինչու, որովհետև փոփոխականի անունի մեջ մենք իրավունք չունենք դնել դադարք տեղ, որտև այդ թարգմանիչը JavaScript-ի կկարդակ ասի let, okay, նշանակում ստեղծում ենք փոփոխական, շատ լավ, սա անուն է փոփոխականի, լավ, մի րոպե, սա ինչ է, ու տես ծխվում է, okay, չի, նենց որ սա չի կարելի, եթե մենք ուզում ենք սենց բան անենք, պետք է կպցնենք իրար կամ այսպես, հիմա սա մի ընդհանուր անուն է, չէ, կամ հիմնականում սենց սա եմ ես նախընտրում մեծատառով, հա, սա կոչվում է camel case, հա, ուղտի ձևագիրն է, հա, այսպես ասած, ամեն նոր ուրեմն խոսքը սկսում է մեծատառով, ուստեղ գրում ենք first name, okay, սա okay է, բայց էլի եմ ասում, բայց օրինակ թիվ չի կարող լինի, չէ՞, մեր փոփոխականը, ինչու, որտեղ ապագայում, եթե մենք օգտագործենք այդ թիվը, պարզ չի լինի, մենք նկատի ունենք 0 որպես թիվ, թե 0 որպես փոփոխականի անուն, նենց որ պարզա, տենց են չի լինի, այդ նույն օրենքները աշխատում են օբյեկտի մեջ, այսինքն, այս մեր օբյեկտներ, չէ, age-ը կարող ենք մենք, ձեզ հարց տվեք, կարող ենք ստեղծենք փոփոխական, ում անունը age-ը, դա հնարավոր է, եթե հնարավոր է, կարող ենք առանց չակերտների հայտարարենք իրեն, Okay, name-ը կարելի է, հա, կարելի է, բայց օրինակ first name, եթե ուզենանք, չէ, սա պետք է շակերտներով լինի, որովհետև սա չի համընկվում մեր փոփոխականի օրենքներին, բայց եթե օրինակ լինի first name, no problem, կարող ենք առանց շակերտների, okay, սա ուղղակի, նայեք, դու կարող ենք ամեն ինչը միշտ հայտարարեք շակերտներով, դա լրիվ okay է, ամեն ինչ կաշխատի, նորմալ, սա ուղղակի, որ մի քիչ ավելի քիչ կոդ գրեք, հա, անընդհատ շակերտներ չգրեք, Սա հիմնականում ընդունված է ուղղակի առանց չակերտների գրել, ահա, այսպես, որ ավելի հեշտ լինի, օքե, էն էլ է ճիշտ, սա էլ է ճիշտ, երկուսն էլ կաշխատեն, ուղղակի իմացեք, որ այս տարբերությունը կա, հիմա, այդ նույն օրենքը նաև գործում է այստեղ, ուրեմն, ինչպես տեսնում եք, ստեղ մենք անում ենք x, հետո իր մեջ դնում ենք այս տեքստը, չէ, մենք նաև կարող ենք անենք sense, get name,
Դա նույնն է, ինչպես որ սա։ Սա նույնն է, ինչպես որ սա։ Բայց ելի եմ ասում, սա միայն կարող ենք անել այն ժամանակ, երբ որ այս անունը բոլոր փոփոխականի օրենքներին համընկվում է։ Այսինքն, եթե մենք ստեղծենք մի հատ sense բան, first name։ Մենք չենք կարող հետո first name անենք։ Չէ՞, sense չի աշխատի։ Եթե ուզում ենք first name-ը հետո կարդանք, պետքա այս ձևով անենք first name ճակերտների մեջ, տա-տա-տա։ Այսպես, okay։ Բայց ելի եմ ասում, եթե ուղակի իր անունը name է, no problem, ստեղ էլ կարող ենք անենք get name։ Get պատկերացրեք, ոնց որ այս x-ի անդամ այս բանալիով արժեքը թող լինի սա։ Հա, տենց կարդացեք։ Այսինքն նայեք, եթե ես ստեղ անեմ alert x.age, ստեղ ինչ է ստացվում։ Ստեղծում ենք մի հատ փոփոխական, իր մեջ դնում ենք object։ Object-ը իր մեջ ունենում է ոչ տարիքը 17 է, անունը Ռուբեն է, եւ ստեղ ուրեմն այդ object-ի տարիքն ենք ուզում, որը 17 է։ Okay, այդքան բան։ Ուրեմն եկեք ուրեմն հիմա խաղանք իր հետ մի քիչ։ Let x թող լինի մի հատ object, որի մեջ թող լինի address, հասցե, որը object է, որի մեջ թող լինի city, որը թող լինի Երևան։ Այսինքն ի՞նչ է։ Հիմա x-ի տեղը եկեք տնենք, սա մարդ է, person, որը ունի նաև անուն, name, Joe, որը ունի, չգիտեմ, տարիք, որը, չգիտեմ, ասենք թե, հա, որը ունի հասցե, որը city ունի, phone ունի, city, այլ ինչ ունի, street ունի, փողոց ունի, հա, ասենք Արամի, չգիտեմ, կամ Արամ, Okay, հետո էլ ինչ ունի։ Բնակարանի հասցեն, հա, ասենք apartment number։ Apartment number։ Որը թող լինի, չգիտեմ, նու ինչ որ sense մի բան, հա։ Կարևոր չի։ Եվ այլն, եւ այլն։ Հիմա հարց, ինչի էս ամենը չեմ դրել նույն person-ի տակ։ Կարող էի, ուղղակի էլի եմ ասում, object-ները լավ են նրանով, որ մեզ հնարավորություն է տալիս խմբավորել այն ինֆորմացիան, որը իրար հետ կապ ունի, որպեսզի մենք չունենանք մի հատ sense մեծ ցուցակ ամեն ինչի, այլ խմբավորենք։ Okay, այսինքն մենք հիմա սա ունենք, մենք նաև կարող ենք ասենք, որ այս մարդը ունի ընկերներ, friends։ Friends։ Բայց քանի որ մենք ունենք ոչ թե մի հատ, այլ շատ, եկեք ստեղծենք զանգված, որի մեջ իսկ ամեն մարդը object-ը, որը ունի ուրեմն մի ոպե անուն, ասենք Joe թող ունի ունենա Mike որպես ընկեր, եկեք անունը հերիքա էս պահին, եւ մի հատ էլ ուրիշ object, որը ունի ելի name, ահա Jane ասենք թե, հա, ու ասենք Mike-ն էլ ունի իր համապատասխան տարիքը, կարևոր չի, ասենք թե sense, եւ Jane-ն էլ ունի իր համապատասխան տարիքը, ասենք թե, չգիտեմ, միշտ տարիքով մարդ է։ Okay, եկեք sense, ուրեմն նայեք, փաստորեն ինչ է ստացվում ստեղ, որ մենք ունենք object, որը նկարագրում է ինֆորմացիա մի մարդու մասին։ Ասում է, այս մարդը ունի այս անունը, այս տարիքը, այս հասցեն, ունի ընկերներ, իմիջալոց ընկերներն էլ իրանց object-ներն են, որոնք որ ունեն իրանց մասին ինֆորմացիա։ Այսպես ասած, այսպես դուք բաղարիք պատկերացնեք, ինչպես ասենք Facebook-ն է աշխատում, հա, երբ որ դուք քաշում եք ձեր ինֆորմացիան, ձեր profile ինֆորմացիան, ինքը ձեր մասին լիքը ինֆորմացիա քաշում ներքև, որ նկարում էկրանի վրա, քաշում է ձեր անունը, ձեր նկարի հղումը, որը հետո առանձին download-ը անում, ձեր ընկերների ցուցակը, եւ այլն, եւ այլն, լիքը տես տարբեր ցուցակներ, այսինքն array-ներ, եւ object-ներ, որի մասին լիքը ինֆորմացիա կա, ասենք քաշում է ներքև, եւ այդ ինֆորմացիան կարդում է և նկարում է էկրանի վրա։ Այդ նկարելու մասը, դրա մասին մենք կխոսանք հետո, բայց կոնցեպտը, թե ինֆորմացիան ինչպես կարելի է արտահայտել կոդի մեջ։ Ահա խնդրեմ, okay։ Եվ ինչպես տեսնում եք, սրա մեջ մտնում են այն արժեքները, որի մասին մենք խոսացել ենք՝ թվերի, տեքստերի, օբյեկտների, զանգվածների, այդ սաղ, որ կպցնում ենք իրար, ստանում ենք մի շատ հետաքրքիր մեխանիզմ, որով մենք կարող ենք նկարագրենք ցանկացած ինֆորմացիա, թե դա մարդ է, թե դա ընկերություն է, թե դա խաղ է, թե դա ինչ է։ Եվ ցանկացած ծրագիր, որ մենք կգրենք, կունենա այդ կոմպոնենտը, ինֆորմացիայի կոմպոնենտը, հա, մենք պետք է ունենանք ինֆորմացիա, եւ հետո այդ ինֆորմացիայի վրա ինչ-որ logical հաշվարկներ անենք եւ ստանանք այն մնացածը, որ մենք ուզում ենք։ Հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք։
առաջ։